Ինչ բարև, դուք գտնում եք Վագեն YouTube-յան ալիքում, ենք այսօր խաղում ենք Burger Simulator։ Ու այս վայրթեմ այն խաղի նման է, Kebab Simulator-ի նման խաղեր, եթե այս վիդեոյի տակ հասնենք 13 լայք, ես այդ խաղն էլ կխաղամ, եթե շատ ուզեք, աղբեջան, կոմենտներում գրեք խաղարա, ես անպայման կխաղամ ու ռուսերեն չունենք, հալա ինքը թող մնա անգլերեն, բայց այս մի քիչ իջացնենք կոնտրոլը։ Եվ ահա, սենց շատ լավ, եկեք վերցնենք այս պամիդորները, բոքսի մեջ ընդամենը 10 հատ է։ Սիրունի մեջ լցնենք ստեղ, աղբե ջան, ահա։ Հիմա բոքսը գցենք ստեղ, աղբե ջան, ինչ ենք անում հիմա, էսի обучение-ն է կարելի ասել, ինքը սովորացնում է մեզ ինչպես աշխատենք։ Ունենք մեր հաշվին ընդամենը 0 դրամ, այո։ Ուրեմն հիմա այս մարդու սդաչին պտի տանք, բոլոր բուրգերներանոցում պետք է սդաչին տանք, աղբեր։ Ինչքան 4 դոլար 85 ցենտ, էսի սենց, էսի սենց, մի հատ էլ 10 ցենտ, ահա, օքեյ։ Արդեն 2 դոլար 86 ցենտ ունենք, ինչպես տեսնում ենք, ահա, всё, էսի առանց, հա, էսի պետքա գրենք էդի։ Լրիվ են սուպերմարկետի սիմուլյատորի նման է, քարտով էլ ենք ստանում, աղբե ջան։ Ուրեմն, չոտքի, 80, էս, սենց, 86։ Վերցնում ենք այս մարդու ձեռքից փողը, սդաչի չենք տալի իրան ընդհանրապես, իրան սդաչի չասնում։ Ուրեմն, նայում ենք ստեղ ինչ ձևի բաներ կա, մենյուներ կա, level 30 կա, 24 ու ստեղ 30 level-ի բաներ կա, ամեն ձևի բան կա, ուրեմն մենք տեսնում ենք առաջի level ենք, այն օրվա տակը կարակ տեսնեք, եկեք 4 հատ բան ունենք էդի, ինչ են ասում դրան, պատվեր, այո, պատվեր ունենք, ուրեմն սեղմում ենք ստեղ, սիրունի մեջ այսենց սարքում ենք, էս սաղ սենց սարքենք, նոր, всё, եկեք վեր կալեք, պտի որ իրան գան, հա, շատ բարի։ Ուրեմն, կեղտոտեցին փնթի ավարի արա, ասենք, իա, չի կարելի, չէ, մտքցեք ստե նոր գնացեք։ Ուրեմն, ինչ ենք անում ստե, համակարգչից պատվիրում ենք հաց, բայց որ ավել բան պատվիրենք, ավել լավ կլեր, ուրեմն եկեք սա է, սենց, արա, բայց մի րոպե էլ էս կոնտրոլը մի քիչ իջացնենք, որովհետև մի տեսակ շատ ա, այս մի քիչ բարձրացնենք, ըհը, հուսանք լավ ա, ըհը, էս էլ մեր հացիկները, նա։ Ըհը, սաղ լցնենք այստեղ, աղբե ջան, box empty է, empty էլի։ Ուրեմն, 2.86 աղբե ջան, ըհը, կարելի ասել обучение պրծավ, ունենք 19 դոլար, ըհը, էս է սրա 51 ցենտը աղբե ջան։ Դու սդաչին ընդհանրապես չունես, քեզ սդաչի չի հասնում, սդաչին հայերեն ոնց ա, մանր, այո, 2.86։ Всё, հիմա սարքում ենք սրանց բուրգերները, եկեք սենց անենք, սիրունի մեջ, սա սենց, սա էսպես, սա, արա, էս ինչ արիմ, սա սենց, սա սենց։ Ուրեմն եկեք սա սենց անենք, երկրորդ level դառնանք ու արդեն ինչ կանենք, unlock grill, unlock patty burger and չգիտեմ ինչ, եկեք, ուրեմն, ինչ ասում ստեղ, ուրեմն, կարանք բացենք արդեն, բան, նոր բուրգեր, աղբե ջան, եկեք մի քիչ բարձրացնենք, սենց անենք, որ էս ներվես շուտի, ունենք 10 էներգիա, էդի չգիտեմ ինչ է դա կապված, եկեք դնենք համարյա 3 դոլար, էդի, շատ լավ ա, արա ուր ա, էսի, ուրեմն, թազա բուրգեր կարանք առնենք, եկեք մի հատ մեզ առևտուր անենք, աղբե ջան, մեկը էս մյուսից երկու հատ, 18 դոլարի առևտուր, ճիշտ ա, մեր մոտ մնաց ընդամենը 2 դոլար, ըհը, էս էլ մեր, տենց ասած, բուրգերի մսերը, բա որտեղ ենք դնում ստեղ, հա, էլի ստեղ, ուրեմն, սիրունի մեջ, բա որտեղ դնեմ, սինչա գրիլ, կարող է ինչ-որ ստենց ինչ-որ բան տենք առնի, արա, հա, էլի, Արա փող չունենք։ Լավ, ոչ մի հատ սրանց արագի մեջ սպասարկենք, որ մի քիչ փող հավաքվի աղբեջանիս, սենց մի ցենտ, արա շատ տվի, մի րոպե, մի րոպե, ապեր։ Արա էլի 25 տվի, մի րոպե։ Էսի սենց, էսի սենց, եկեք էսե սենց։ Աղբեր ջան։ Մորքուր, նու այդքան է մորքուր չէ, բայց աղջիկ, լավ։ 2.99, էս արդեն թազա բուրգերից են ուզում, որը վատ ա, մենք չունենք այդ բուրգերի սարքելու այդ ապարատը, նու այդ բանը, արա կեղտ, մի րոպե, արա մի գնա, մորթ, արա մի գնա, չգնաս, գնացողը, լավ, հեչ։ Всё, 15 դոլարը ունենք, եկեք հենց հիմա այդ ապարատը առնենք, աղբե ջան, ուրա, էսի, բա ոնց ենք դնում։ Հա, ինքը բերեց, այս պուճուր տուփի մեջ, էս ինչ մեզ բանա տեղավորում։ Ուրեմն, եկեք, արա, այս ինչ անրի, շրջենք մի հատ, ըհը, всё։ Ուրեմն, արագի մեջ գալիս ենք մսերը, եկեք հենց էս է դնենք, աղբեր ջան, արագի մեջ։ Всё, էսի դրինք, էսի մի հատ գցինք ստեղ, էսի մի հատ միացրինք, որ ինքը լինի արդեն, միացիր, ապես, всё, մենք մի հատ էս մորքուրին, հա, էլի մորքուրին, մի հատ սպասարկենք էս թազա, բուրգերից են ուզում, համարյա սաղ էս թազաներից են ուզում, էդի շատ-շատ լավ ա։ Ունենք 11 դոլար, էսա էլի միս, հաց ու պանիր ու պամիդոր կառնենք, ինչքան որ ասեցի, չգիտեմ։ Ուրեմն մի հատ 6.15 ենք սրան տալի, ինքը մի հատ ճամփենք սրան։ Գործը արդեն եռում ա, ոնց տեսնում եք, աղբեր ջան։ Էս եկես իրանք մեզանից շատ գոհ են։ Էդի շատ լավ ա, ժողովուրդ ջան, մեկ էլ էս բանի, վիդեոյի տակ հասնում ենք 13 լայք, որ վերադառնա մեր քեբաբ սիմուլյատորը, եթե ուզում եք, եթե ուզում եք, եթե չեք ուզում, կարաք կոմենտներում գրեք, չենք ուզում այդ խաղը խաղալ, բայց եթե ուզում եք, կարանք խաղանք, ինչի չէ։ 3.38, մի րոպե էլի։ 3.38, էս, մենք էն մի բանն ենք, փաստորեն մի առաջին կլիենտներ, որ ինքը ուզեց մեր էս թազա բուրգերը, որովհետև ընդեղ դե հակ ինչ էր կատարվում։ Ուրեմն, էսի տուստե, հուսանք էս մեր մսերը չի վառվում, մոռացել էի արա вообще մսերի մասին։ Հա, չեն վառվում, էսի ոնց ենք վերցնում, այս, մի հատ էլ, վախ, խարես ինչ արի։ Всё, արդեն ստեղ է փաստն ենք դնում, բայց եկեք մի հատ սրանց էլ սպասարկենք, որ մեր մոտ փող լինի, որ արդեն պատվիրենք մի քանի հատ հաց, որովհետև մեր հացերը ոնց տեսնում եք քիչ ա բավականին, աղբեր ջան, էս են։ Ուրեմն, մի հատ արագի մեջ առևտուր ենք անում, էս ամեն ինչից, երկու հատ պատվիրում ենք, էսի մի հատ թող արագի մեջ գա։ Մենք այդ ընթացքում մի հատ սրանց բուրգերները մի հատ տանք։ Всё, գնանք հացերի հետևից, լավ էլ եկավ ախպեր, էսի վերցնենք, ընդեղ вообще հաց ու պանիր չկար, հա, պամիդորն է վերջացավ, այո, սրանց հետո երեք տուկ կվերցնենք, որովհետև ստե 30 հատ ա տեղանում, այդ մի բանի մեջ, ոնց են ասում դրան, ինչ են ասում սրան, լավ, եկեք, աման ասենք, հա, աման, ախպեր ջան, մի հատ արագի մեջ դասավորենք սրանք, սիրունի մեջ, էս էլ սենց, ախպեր ջան, արդեն 20 հատ պամիդոր ունենք, ախպեր ջան, էս ինչն ա, էսի պանիրներն արդեն, եկեք էս էլ սենց անենք ու մի հատ սրանց բանը տանք, այդ առևտուրը, 13 հատ բան ունենք, եկեք մի հատ էս արագի մեջ սարքենք։ Ժողովուրդ ջան, ոնց տենում եք, մեր գործը եռում ա, ու մենք հիմա շատ դժվարությամբ ենք, լեվելը փոխեցինք, էդի մի քիչ համ լավ ա, մի քիչ վատ, որովհետև կանանք նոր, արա, էս ինչ, հա, ճիշտ արի, լավ։ Էսի մի հատ սրանք խփենք, թող գան վերն են, որովհետև արդեն մեզանի բողոքվում են, ասում են, արա, ուրա մեր բուրգերները։ Ուրեմն, եկեք մի հատ թափովի մեջ էսի մաքրենք, որովհետև դրանք գալի տենում են, մեր մոտ ապրանքը, նու էս բան ինչ է դա, սեղանները կեղտոտ ա, իրանք մի քիչ նեղվում են, դե պարզ ախպեր ջան, ով է մտնի բուրգերնոց ու տենա տենց ա, կֆռա մեկին կքրֆի, բայց եկեք հենց հիմա ոչ մեկի չքրֆենք, ախպեր ջան, էսի մի հատ արես որտի ենք գցում։ Ստե։ Level 17-ից մեր մոտ բացվելու է Step Room։ Չգիտեմ այդ ինչ է նշանակում, բայց որ վստահ են գրել, էդի վստահ են գրել։ Ուրեմն եկեք այս մսերը մի հատ, ա, չէ, լավ, մի անջատենք բանը, ասում եմ անջատենք, ինչ եմ ասում, մի հատ վերջացնենք օրը, 23 կլին, մինուս 68 ու 10 ցենտ, այսօրվա մեր դախոդը, այսինքն ինչքան գումար մենք աշխատեցինք, ընդամենը 40 դոլար, որովհետև ընդ երկու ապրանք ենք առել։ Ժողովուրդ ջան, խաղը ինձ ինչ-որ բան ցույց տվեց, ասավ՝ ապեր, ստեղ նվեր ունես, մի հատ բացում ենք նվերը, Neon Sight Free, օ, ձրի ինչ-որ բան տվեց մեզ, մի վայրկյան հələ, free փող ա տալի, բայց եկեք էս բանը չվերցնենք, ճիշտ է, ինքը խաղը մեզ ա նվիրում, կարելի ասել, ինչա որ, ինչ-որ գրված կա, բայց ոնց որ ներսից ա գրված, հա, բուրգեր։ Ուրեմն, մի հատ բացենք, մարդիկ թող գան, էս արագի մեջ էս մսերը մի հատ վերցնենք, ախպեր ջան, ըհը, всё, full ice, մի հատ էլ, օպ, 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 արա հացերը, հացերը քիչ ա, հացերը, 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 հացերը։ Ուրեմն մի հատ արա, արա, մի, ըհը, մի երեք տուփ պատվիրենք հաց, մի երկու տուփ պամիդոր, մի երկու տուփ էլ cheese, այսինքն պանիր, միս, եկեք մի տուփ էլ միս պատվիրենք։ Արագի մեջ մի հատ սրան սպասարկենք, ախպեր ջան, 81, դու գնացիր մորքուր ջան, այ շուտ տես սպասից բանում, սեղանի մոտ, սրան էլ ենք նույնը տալի, ախպեր ջան, էսի սենց, էսի սենց։ Հոպարարի, քուն ինչա, ընկեր ջան, նենց ասում քուն ինչա, յանի մեկին ինչ որ թոքաբոր բանել, ուրեմն 38, էսի սենց, էն էլ մեր ապրանքները արդեն բերեցին, էն աջ կողմը կարակ տենաք, ու խաղը մեզ ասում է հասել չորրորդ level։ Մենք այդ ուղղությամբ է աշխատում ենք, եկեք հենց հիմա մի հատ բուրգերները սարքեմ արագի մեջ, էսի մեկ, չորրորդ level-ը հասանք ու էլ ինչ որ խաղը մեզ բան ա հուշում, բայց մենք քանի որ դրա ժամանակը չունենք, մենք մեր խաղը կշարունակենք, մի հատ էլ սենց, մի հատ էլ սենց, ընկեր, հացերը արագ բեր, լսեցիր։ Արա ընկերա, թե աղջիկ, ա, չէ, ընկերա։ Всё, ախպեր ջան։ Մի հատ արագի մեջ մենք էս հացերը բերենք, որովհետև նրանի մենք հույս չունենք, կարելի ասել։ Ուրեմն, եկեք արագ լցնենք ու մեր մոտ ինչ որ թազա բուրգեր ա բացվել, որը շատ-շատ լավ է։ Եկեք, հա, բուրգեր չէ, դաժե 20 դոլար մենք առնում ենք էս սոկը, նո սոկը հայերեն յուտ, այո, Կոկա-Կոլա, Մոկա-Կոլա ենք լցնելու բան։ Ծախենք հոպ, հոպ, էս սանդեղ բողոքեցին, ընկեր ջան, ոնց որ են քրֆելու գալը մա, բայց մի վայրկյան։ Եկեք էսի արագի մեջ սենց անենք, ոչ մեկ չբողոքի, давай, давай, давай։ Ընկեր, մաքրել եմ, ինչ ես բողոքում, այ հորդ։ Իա։ Մաքրել եմ, էլի բողոքում են, էս ո՞րն ա։ Չեմ հասկանում, էս ինչ լկտի պահվածք ա, եկել եք իմ օբյեկտ մի հատ էլ բողոքում եք, արա, ոնց տվի, արա սրած դաշին, բայց լավ, ոչինչ, թքած։ 11 էներգի ունենք ու այս մեր վիդեոն մի քիչ երկարում է, այսօրն է խաղանք ու արդեն վերջացնենք վիդեոն։ 12, 13 լայքի մասին չենք մոռանում, ախպեր ջան։ Ուրեմն, հենց հիմա մի հատ արագի մեջ պատվիրում ենք այդ ապարատը 30 դոլարով, էսի մեզ вообще պետք չի հենց այս պահին, մեր ապարատը մի հատ բերել, օպր։ Level 6, չէ, մեզ level 6 հենց այս պահին այդքան էլ շատ պետք չի, որովհետև այդքան էլ շատ փող չկա, կարելի ասել, ինչ էլ ա մեր ապրանքը։ Էն Coca-Cola-ն, որ գնում ենք այդ բաներից լցնում ենք, ինչ է դրա անունը, այդ food court-ներից, հա, նույն դրա ապրանքն ա, էլի։ Հետո իմ կարծիքով արդեն կարանք բան վերցնենք, այդ օֆիցիանտ կա, այդ հայ ոնց է այդ, արա, այդ օֆիցիանտկեն մատուցողուհի, ախպեր ջան, 3.38, էսի սենց, հոպար ջան, քոնը ինչ է, 3.38, էս է սենց, եկեք հենց հիմա մի հատ արագի մեջ սա, արա մի րոպե, էս ինչ ան, մի վայրկյան, էսի սենց, էսի սենց, հիմնականում, ըհը, արդեն մեկը սոկ ա ուզում, էդի շատ լավ ա, ախպեր ջան, էսի սենց, էսի սենց, էս մեկն է, արա, էս ինչ արիմ, էսի սենց, էսի սենց, level 5, էս խաղի մեջ level-ները շուշուտ ա մեր մոտ բացվում ու ոնց ենք լցնում սոկը, սոկը ոնց ենք լցնում, կարող ես որ, հա, Դե, եկեք երկու տուփ պատվիրենք, իմ կարծիքով հիմա իրանք շատ չեն ուզում այդ, Այդ բաներից չեն ուզում շատ, խոսքի սոկերը, ինչ ես դու, չգիտեմ ինչ ես, բայց ռադելի вообще, մեր, արա չքան է ասեցի, չգիտեմ արա, հələ մեր բանը տու ախպեր էս, в общем, էսի սրանք էլ ախպեր ջան, էսի մի հատի մեջ ոնց որ 10 հատեր է ուշադիր չելա, եկեք միացեն սաղ լցնենք, հա, էսի սենց անենք, եկեք էս մի հատիկն էլ լցնենք ու մի հատ սրանց արագի մեջ սպասարկենք մի վայրկյան, մի, արա մի րոպե, 1.60, էսի սենց, հոպար, մի րոպե, մի րոպե, քանի ինքը չի եկե բողոքվե, արա խի ես բողոքվում, այ հորդ, ի, ա չես տեմ, հա, ժողովուրդ ջան, ես էլ չեմ դիմանում, 4.0.5, արդեն ժամը երեկոյան 8:50 է, ու մեր, արա, էս ինչ արի, խաղային օրը չգիտեմ, և 9-ին ա վերջանում, այո, 9-ին վերջանում է մեր խաղային օրը, սխալ արինք էլի, մի րոպե, այ սենց տանք։ Հիմա մորքուր ջան, ինչ ես ուզում դու, ինչ որ բուրգեր, այո, 4.44, քանի որ ինքը մի քիչ թանկ բան ա ուզում, իմ կարծիքով ինքը ուզում ա հենց էս սոկերից, այո։ Մեր վիդեոն իր տրամաբանական ավարտին է մոտենում, ժողովուրդ ջան։ Էս թող իրանք իրանց համար հանգիստ ուտեն, ունենք 74 դոլար փող, սոկե մի հատ լցնենք։ Կհանդիպենք հաջորդ վիդեոն, 13 լայքը չենք մոռանում, որ հետ վերադառնա մեր քեբեբ սիմուլյատորը։ Stay tuned։